Այո, բոլորս հասկանում ենք, որ մի պահի պետք է իրավական ռեժիմը ռազմական դադարի, բայց մենք պետք է պատրաստ լինենք դրան, ձեր ասած իրավակարգավորումները ուղիներին դնելով, մշակելով, նաև այս նախաձեռնության հեղինակին էլ մենք առաջարկենք, հետաձգի թե չհետաձգի։ Միանշանակ պետք է հետաձգվի, այս պահին չեմ կարող հստակ ժամկետ ասել, թե դա 1-2 թե 1 շաբաթվա աշխատանքներ են իրականացնելու, բայց ես հավելելով նաև իմ խոսքը ասեմ, որ մենք իհարկե չենք պատկերացնում, որ բոլոր են իրավակարգավորումները, որոնք որ գործի են անցել այս իրավական ռեժիմի պայմաններում, պայմանների որոշակի փոփոխության արդյունքում դրանք պիտի նաև վերանայվեն եւ ոչ թե 1 տարի ասենք ձեր ասած ռազմական դրությունը պահպանվի, այլ միջոցներ ձեռնարկվեն համապատասխան նոր իրավակարգավորումներ ներ ստեղծելու եւ փոփոխելու, որպեսզի հնարավոր լինի անցնցում էտապային ուրեմն ռազմական դրության ռեժիմի վերանայումը։ Եվ իրավական տեսանկյունից եւս որևէ խնդիր չկա, մասնակի ուրեմն չեղարկելու ռազմական դրությունը եւ բոլոր այն սահմանափակումները իրավունքի, որոնք որ այս պահի դրությամբ անհրաժեշտ չեն, ուրեմն դրանք կարող են եւս վերանայվել։ Ես ուզում եմ հասկանամ, կառավարությունը քանի օրվա ընթացքում պետք է այդ փաթեթը ամբողջացնի։ Չիչեմ, ստեղ որտեղ ես հասկացա օրերի և գուցե շաբաթվա խնդիրը, բայց ոչ ամիսների և չգիտեմ։ Այդպիսի, որտեղ գլխավոր շտաբի, եթե կարծիք է այսպիսինը, ես ուզում եմ հասկանամ, փաթեթը գլխավոր շտաբը պատրաստել է այդ առաջարկին իրավական։ Ես արդեն ես պատրաստել եմ համապատասխան կառավարության որոշումների նախագծերը, արդեն իսկ ես ունեմ այդպիսի փաթեթներ նախապատրաստված, բոլոր հիմնավորումներով արդեն իսկ նախապատրաստել եմ։ Արդեն կառավարությունում է այդ փաթեթը։ Հա, դա խնդիրը դրա մեջ։ Կառավարությունում չի, բայց այստեղ մենք ունենք փորձակումության խնդիր, որը որ պետք է իրականացնենք։ Այսինքն մինչ որ X ժամանակ պետք է ոչ չէ։ Լավ, հասկացա, լավ, ես խնդիրը հասկացա, մենք ունենք գլխավոր շտաբի կողմից մշակում, որը որ պետք է փորձաքննություն անցնի եւ դա պետք է արագ անցնի եւ ձեր ասածը չի հակասում կառավարության ներկայացուցիչի ասածին, այստեղ ոչ մի ժամկետի բանը չկա եւ եթե փաթեթը դուք մշակել եք, այդ դեպքում մենք կարող ենք մեր քայլերը ներդաշնակենք, խնդրեմ։ Ես իրականում համամիտ լինելով այն բոլոր խնդիրների հետ, որոնք պիտի լուծվեն միանշանակ, եւ դա այո պիտի անեն զինված ուժերը, բայց ես այդքան էլ չտեսա դրանց կապ ռազմական դրության պահպանելու հետ։ Օրինակ, եթե մենք պիտի դուք ասում եք բանակը վերակազմակերպենք, այդպես անենք, երեկամսյա վարժանքների հրավիրենք, այսինքն ռազմական դրության չեղարկելը չի նշանակում միանգամից զորացրել են մոբ ռեսուրսը, որին բերել ենք։ Մենք չենք կարող նորերին բերել, քանի դեռ չկա կառավարության որոշում, այսինքն քանի մենք հներին չենք ասում գնացեք, մենք բերածը կարող ենք պահել, ռազմական դրության չեղարկումը չի նշանակում այդ մարդկանց զորացրելու, նշանակում է նորին չենք կարող այս փուլում կանչել, քանի դեռ չկա կառավարության այս նոր որոշումներ եւ այլն, հա։ Ես ուզում եմ հստակ ուղղակի մենք մի հատ ներկայացնենք այդ պետը, ես չեմ գտել այդ խոչընդոտը, այսպես ասենք, էլի, որ ռազմական դրությունը չեղարկելուց հետո ինչը կխանգարի ձեզ, որ այդ ձեր ասածը անենք։ Ինչ որ օրենքի հղում կարող եք անել, որ միգուցե ես ինչ որ բան բաց եմ թողել, ես կարողանամ այդտեղ նայել, համոզվել, որ այո, ռազմական դրությունը եթե չեղարկենք, օրինակ, չգիտեմ, X գումարտակը Y տեղ տանելու հետ կապված մենք խնդիրներ կունենանք, կամ արդեն մոբիլիզացված մարդկանց Z դիրքերում տեղակայելու հետ մենք խնդիրներ ունենք։ Կա այդպես իրավական ինչ որ նորմ, որը հակասում է, ուզում եմ դա հասկանալ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես հարցի պատասխանը, ուրեմն քննարկել եմ համապատասխան իրավաբանների հետ, իրավաբանական առումով ինձ այսպիսի ուղղություն են ուղղորդել, որ եթե մենք ռազմական դրության կարգավիճը իրավական ռեժիմը մենք անում ենք, ապա անմիջապես պետք է իրականացնենք
Եվ զորավարքային զորակոչով զորակոչվածների զորացրում։ Եթե օրենքներին չի հակասում նման, եթե հակասում է, այսինքն այն ինչ որ ես ասացի, մեջ բերեցի, որ ինձ անհրաժեշտ է փողային տարբերակով, ապա հենց այսօր է ռազմական դրությունը որպես այդպիսին մենք դեմ չենք համելում, բայց պայմանով որ կարողանան դա իրականացնել, իրավական դաշտում, որպեսզի մենք կարողանան դա իրականացնել։ Շատ լավ, շնորհակալություն։ Խնդրեմ, դուք էլ ասեք, անցնենք ելույթներին։ Ես նշեմ, որ մեր մասով կան որոշակի նորմեր, որոնք կարող են գործել կառավարության որոշման մեջ, որոնք կարող են գործել միայն բացառապես ռազմական դրության իրավական ռեժիմի սահմաններում, այսինքն ձեր մատնանշած, որ կառավարության որոշման փոփոխություններով արդյոք հնարավոր չէ այնպիսի իրավակարգավորումներ ստեղծել, որը որ կապակցի պայմանները, նշեմ, որ ոչ, անհրաժեշտ կլինի երևի օրենսդրական փոփոխությունների, նաև որով նոր ստեղծված իրավիճակին համահունչ կարգավորում տալու, այսինքն այս կառավարության որոշումները կարող են գործել միայն ռազմական դրության ռեժիմի պայմաններում։ Շնորհակալություն, վերջին ելույթին, հետո հիմնական զեկուցողին եւ հարագիցողին կտանք հնարավորություն եզրափակիչ ելույթների համար։ Ես հասկացա մեր քննարկումից, որ իհարկե խնդիրը իրավակարգավորում պահանջում է այսօր եւ ռազմական դրության մեղման մենք գործընթաց կարող ենք ձեռնարկել եւ լավ կլինի, որ այդ ձեռնարկումը իրականացնի կառավարությունը, որովհետեւ ռազմական դրության ռեժիմը հաստատել է կառավարությունը եւ պարլամենտը ընդունել է այդ ռեժիմի գոյությունը եւ քննարկում է եղել եւ որտեղ քվեարկություն չկա այդ ռեժիմի հաստատման հետ կապված։ Եվ լավ կներ հենց կառավարությունն էլ վերջնական տեսակետ ասել, մենք լսեցինք կառավարության ներկայացուցիչին Տիգին Ավանասյանին, լսեցինք գլխավոր շտաբի ներկայացուցիչին գեներալ Բաղդասարյանին, եւ ես հասկացա, որ որոշակի շատ կարճ ժամանակ է պետք, որպեսզի այս իրավական ներդաշնակումը տեղի ունենա, որ խոչընդոտ չդառնա ոչ բանակի համար, ոչ այն գործընթացի համար, որ սկսվել էր պատերազմի ընթացքում եւ պետք է հասնի ավարտին, որտեղ խոսքը վերաբերում է արդեն Հայաստանի սահմանների երկարության պահպանության խնդրի լուծմանը եւ նաեւ մենք խնդիր ունենք նաեւ Արցախի Հանրապետության անվտանգության հետ խնդիրներ, ինչքան էլ ասենք, որ խաղապահ ուժերը ամբողջությամբ տիրապետում են իրավիճակին, իրավիճակի տիրապետումը դա process է, որը պետք է գնահատել ինչ որ տևական ժամանակ հետո, իսկ նրանց կողքը պետք է լինեն այն բանակային կառույցները, պաշտպանության թե բանակի, թե Հայաստանի Հանրապետության, մեր Հայաստանի Հանրապետության տարածքում, որոնք պետք է կարողանան այս ցաներ իրավիճակում կազմակերպեն բավականին ծանր խնդիր, որովհետև ոչ մեկի համար գաղտնի չի մենք ունեցել ենք եւ անշրջելի կորուստներ եւ սպայակազմի եւ բուն անձնակազմի եւ հոգնածության եւ հերթափոխի խնդիր ունենք, եթե գնանք հերթափոխի ճանապարով, առանց ռազմական դրության պետք է որոշակի կոնտինգենտ հենց հիմա տանը հանգստանար, բայց այդ կոնտինգենտի բացակայությունը նաեւ մենք զգացել ենք այդ բուն պատերազմի ընթացքում։ Եկեք ռեալ կյանքի իրողությունները մենք հաշվի առնենք եւ գնանք գուցե այն ճանապարհով, որ նաեւ մեղման գուցե հնարավորություն կա իրավական ռեժիմի, եւ կառավարությանը առաջարկենք, որ ինքը արագ մտածի եւ միշտ էլ կարող են մեր գործընկերները հարցը երբ ուզեն բերեն, քննարկենք, քվեարկենք դրական կամ բացական, բայց լուրջ հիմնավորումներով։ Ես իմ կողմից ապակնան լինելու ես իմ կողմից առաջարկում եմ, որպեսզի կառավարությունը սեղմ ժամկետներում նաև մեր ընդդեմադիր գործընկերների հետ իրավաբանական կառույցները եւ կառավարության կառույցները գլխավոր շտաբի իրավաբանական ծառայության եւ գլխավոր շտաբի այլ կառույցների հետ արագ մշակեն ռազմական դրության մեղման հնարավորությունները, բայց այնպես, որ համ մեղման գործընթաց գնա, եթե հնարավոր է նաեւ չեղարկման, խնդիր չկա, եթե դա արդեն պատրաստ ենք, եւ եթե դա խոչընդոտ չի մեր գերատեսչության համար արագ, որովհետև իրենք էլ պետք է կարողանան այդ խոչընդոտների պայմաններում հերթափոխ կազմակերպել, ես չեմ ասում հերթափոխից հետո նաև այլ հերթափոխ էլ պետք է կազմակերպել, մեկը մյուսի հերթափոխի խնդիր ունենք։